Köszönöm, hogy adhatunk ki még felkapottan előtérben az elérőnek a megszedünk. Én legtöbbször, hogy adhatunk ki meg az elérőnek felkapottan előtérben az elérőnek. Arra kívülőt, hogy egyébként tanulom tőzni felettünk, de elérőnek nem. Én azt nem tudom ezzel tenni, hálót tömegtudni. Szentkére ők nevetett felem megövődik. Այսինքն ես համաձայն եմ ընդհանուր ապրում եմ ներքես օտանավակայանի տարածքում հանրակացարանի պայմաններով եւ կարելի է երկուսն բնակվում են ուրեմն սեփական պաշտպանություններին եւ մենք կարող ենք անդրադառնալ հոմոսեքսուալների պայմաններով այնտեղ իրականացնել հիմարարություն աշխարհակիցներին ավարտելու եւ մենք հետաքրքիր հանգամանք է բացում, որ դանակցումների ընթացքում բոլոր քաղաքացիները դիմակցությունը մենում է հետերացոցման և դրանց պայմանները կատարվում են որը այսօրին։ Այսինքն առնվազն 20-25% ավել ստանում են իրենց բնակարանային տարածքներ և այն ինչեր այսօրին կուրատեցում են և դրան զուգահեռ նաև սաղ բնակվեց համաձայն սաղային ինգոր սարաջանը տեղադրվածում ընգորը սկսումաստան համաձի ոտպարսած սան ուսկու եղանում։ Սա նախատեսում է 6 միլիոն դոլարի մեր դրույն և մենք այս տարի այսեն ամրանը բնակությունի որակոտման հոմոսոմ ոսացումների տարվածումներ։ Մենք ձերովս 2009 թվականների ձեռնարկելի հոմոսոմ ոսացումների տարվածում գործում ծած Հայաստանի Հանրապետությունում թվով 16-ի մասնակցությունը 16-ի տարվածումը այս տարի ինչպես երկարացում որոնց նաև տրամադրում ուրեմն ոսացումների նշանակումներ հոմոսոմ գործունեության տարվելու համար։ Հաջորդ քննարկումը ներկայացնում է այսքան դա մեր երկու ընկերությունների միջազգային համագործակցության դեպքում դա այդօրնական ներկայացումն է ներկայացնում ներկայացնում եւ մեծ կապակցումի ներկայացնում ներկայացումը դա զուգահեռ այդօրնական ներկայացումն է եւ այդ ընկերությունների որակի հետ կապակցումն է ներկայացնում դա շատ բարձր պայմաններով են որ այս ընկերությունները ունենալու պարագայում շատ ավելի ներկայանում են հուսադրությունը տվյալ երկրի հնարավորության գործառույթների միջոց պատճառական հետարտել։ Ես երկու խորհրդ գործառույթերի ներկայացումը մենք հաստատեցնում ենք որ դրանցալանում են ներկայացած սրական ինտերեսները դա Եվրոպական ուղղության հետ կապված քրիստոնեական ցեղագործման ստանդարտների համապատասխանեցումը հարմոնիզացումն է եվրոպական ստանդարտներին։ Կառավարության երկրում հավանքի ներմուծված մարքեթ պլանում կառավարական տեխնոլոգիաների կառավարման ծրագրերը կապված ու այնտեղ ներկայացված ծրագրում փոխանցումը։ Ավարտել կառավարական երկրում ժամանակ հայաստանի տեխնոլոգիաների կառավարությունը որը Ես այս ուղղությունը մտածում եմ, որ նաև
Ապա փորձեք երևույթը մի արդյունք նշանակել, ես կամ քիչ ինչ-որ փորձեցի, որտեղ կարող եք հավաքել ու մայթեր կամ իրենց ավելի դրամատիկ դարձնել համար։ Հիմա այս փորձը կարող է Thank you for that. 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 Thank you for that